զարմացա, նույն բանին ականատես եղա ես, մի քիչ ուրիշ ձևով, գնացել եմ խանութ, ծովի ափը, բան եմ առել, հանել եմ փողը տալիս եմ մեծ փողա, այս երիտասարդ մարդը հինդուն, ասմա, կներեք ասմա, ես փող չունեմ մադամ, ասմա, հլա առեք դու չեմ արել, առավոտ շուտ արել, չեմ կարա մանրը վերադարձնեմ, ասի դե լավ, դե թող մնա ասի, հետո կգամ կվերցնեմ, չէ ասմա, եթե ձեզի դուր է եկե, վերցրեք, տարեք փողը հետո կբերեք, ես զարմացած նայում եմ, ասում, ոնց փողը հետո բերեմ, ասմա, ասում, բայց ես իրիկունն եմ գալու ստեղով անցնեմ նորից, ոչինչ ասմա, իրիկունը կբերես, մնաց, իրիկունը հետ եմ եկել, մեծ աղջկաց հետ եմ, ասում, սպասի տանեմ, ասում, այս խանութը գործում եմ, տարել եմ փողը տաս եմ, աղջիկս ընդեղից նայումա, եկել եմ աղջիկս ասմա, մամա, բանը առար, բայց շրեցիր ասմա, ասում, այդ առել էի արդեն, առավոտն էի արել, որ դու քնած էիր հոթելում, ասմա, ոնց թե, առանց փողի է, իր արե, ասում այդ մարդ առանց փողի տվեց, ասց հետո փողը կբերես, հետո այս մարդում, որ փողը տվել եմ, ասում մի բան եմ ուզում հարցեմ, ինչի համար դուք ինձ վստահեցիք, էլի տվիք այդ ապրանքը, բայց մտածեք տուրիստ եմ, միլիոնավոր տուրիստներ կան այս ծովի ափ, կարող հենց այսօր գնում եմ, չեմ բերում, ասա որ գնում ես ասմա, այդ փողը ինձանից պակասում ա, ճիշտ ա, բայց շատ մեծ փող չի պակասում, բայց քեզանից ավելի շատ բան ա պակասում, ի՞նչ ա, ասմա դու քո կարմամբ փչացնում ես, դրա համար է գիտեի, որ ասմա դու կբերես, ինքը չգիտի ես ինչ կրոնի եմ, բայց ինքը իրա կրոնի բանով ա դատում, և այդպես վստահում ա մարդում, այս ա շատ ամենակարևորը հետաքրքիրը, ու լիքը տենց մանր բաների եմ ականատես եղել։ Փաստորեն դուրս ա գալիս, իրանք ամեն րոպե հաշվետվություն ունեն։ Ամեն րոպե, պարոն Քերեմիջյան, ամեն րոպե, 1% երևի հանդիպես, որ ուրիշ տեսակ ունեն, թե չհանդիպես, այ տեսակ մարդիկ են իրանք, ասեմ, դա մի հատ լրիվ ուրիշ աշխարհ է այս աշխարհի մեջ, զարմանալի հրաշքներով։ Շատ եք միջավայրում, սուտասանների միջավայրում եղել, դրանից ապրեն միտքը, որ պետք է քրիստոնյան խափի ու իր համար այդ ոչ մի բան լինի, այդ բան չկա, դա անհատական մարդկային մտածելակերպ է, գործողություն է, դա չի կարելի կապել։ Ես նույնիսկ ազնվությունը եւ անազնվությունը, այո, ազնվությունը եւ անազնվությունը մարդկային անհատական հատկանիշ է, բայց այստեղ արդեն խոսում է կրոնի դերը մարդու հոգեբանության մեջ, սա խոսում է կրոնի դերի մասին, այդ մարդը չի մտածում ինքը աղքատա ազնիվա թե անազնիվա, նա ասում է իր կրոնի համաձայն իմ կարման չեմ փչացնի ես իմ կարման չեմ փչացնի, բայց դա չի կարելի ասել, որ քրիստոնյա մարդու համար սուտը էություն եւ պատճառ չի, ինչ որ անգամ չի, դուք որտեղից վերցիք, որ ես ասեցի քրիստոնյա մարդու համար էություն ա դա սուտ ասելը, ես ասեցի քրիստոնյան երբ որ սուտ ա խոսում, նա երբեք ոչ վախենում ա դրանից, ոչ էլ մտածում ա, որ իր աստվածն ասել ա մի սուտ խոսիր, ես դա եմ ասում, ես եմ ասում, ես օրինակ ամեն վարկյան սուտի համար հիշում եմ, իմ ընտանիքի հիշում ա, իմ ընկերների շատերը շատ հիշում են, չեմ ասում, իր ամենասիրելիները այդ կրոնի մեջ, նրանք են, որոնք մեղքերի մեջ թաղված են, եթե դու քրիստոնյա ես, Քաջիկ, եւ մեղք չես գործում, դու արժեք չունես քրիստոսի համար, մոռանում ես, թե ինչ ասում, ասում ա, եթե դու մեղք ես գործել, 1, 2, 3, 4, 5, քո փրկությունը ավելի մոտ ա, քան նա, որը մեղք չի գործել, բոլոր առակները, բաները դրա մասին են ասում, այսինքն կարծես թե ինքը ասում ա ակտիվ գործնեություն, սխալվել նաև եւ կներվի դա, կարծես հետ ա առաջ տանում, բայց ամբողջ կաթոլիկական քրիստոնեական եկեղեցին հիմնված ա ամենօրյա մեղքերի թողության վրա, եթե դու մեղք չես գործում շաբաթը եւ չես գնում շաբաթվա ընթացքում եւ չես գնում մեղքերից ազատվելու, այ հենց հետի վատ ա,
դրա համար ես ձեզ ասում եմ, նայեք, Ֆիլիպինները, որոնք քրիստոնյաներ են դարձել, ամբողջ շաբաթվա ընթացքում ահավոր մեղքեր են գործում. Էլ սուտ ասել, էլ որկրամոլություն, էլ խաբեբայություն, էլ բան, եւ իրենց արջը բացվել է, գիտես մի հատ ինչ, մի հատ փրկության ճանապարհ, շաբաթօրը գնում են ու մեղքերին թողություն են ստանում. Երկու շաբթի նորից սկսվում է այդ ամենը. Հիմա դες Սվետլանայի պատմածը ինչ էր, ինքը չի գնում մեղքերի թողության. Մեղքերի թողության չի գնում բանը, հինդուն իր ասելով, ինքը դրա կարիքը չունի, այլ ինքը իր համար ստեղծելա անընդհատ կյանքի ընթացք, որտեղ խախտումներ չկան, որովհետև իրանց կրոնն ասում է, մի հատ խախտվեցիր, ոնց որ Ստեփանն ասում, մուխդ կմարեմ, մի հատ, ոչ թե մեղքերի թողություն կտամ, մուխդ կմարեմ, հետևաբար դու նույն ձևի դիմացինին դիտիր, դու էլ նայի, որ դիմացինը այդպես է մտածում. Այսինքն, երկու մարդ, որոնք իրար հետ հարաբերվում են, երկուսն էլ պաշտպանված են իրանց աստծո կողմից. Այսինքն, երկուսն էլ ճիշտ իրար չեն հանցագործություն չեն անում. Սրանք տարբեր բաներ են, որը դու չես, Քաջիկ, դու չես նկատում. Ուրեմն հավատքը հավատ, բայց միտքը միտք. Ինչ քրիստոնյա, որ մեղ չի գործել, դա քրիստոնյա չի, ուրեմն ինքը պարապի մեկն է, ուրեմն ինքը քրիստոնեությունից պետք է դուրս գա այդ անդեր ֆրֆրա, ոչ ասմա, մեղքը գործիր, արի թողությունը ստացիր, եսի հիմա մտածի, ինչ ասում ես, սարանով ինչ ա ուզում ասում, որտեղ մարմինը ինքնստինքյան արդեն առանց մեղքի չի կարող, եթե գիտակցությունը չի գործում այնպես, որ ղեկավարի քո մարմինը, քրիստոնեությունը ասում է, այդ գիտակցությունը ցիմիկոմ, մեղքերը գործի, արի ես քեզի ազատ եմ դրանից, հինդուին Սվետլանայի պատմածով ասում է, գիտակցությունը պայծառ պահիր, եւ աստծուն էլ անհանգստություն մի պատճառ իր ազմել պահին, դու ենի շատ գործեր ունի, դու քեզ մաքուր պահիր, դիմացինն էլ մաքուր կպայի, եւ Աստված հանգիստ խղճով կքնի գոնե այդ գիշեր, որովհետեւ իր զավակները մեղք չեն գործելու, եկեք սենց մտածենք մի հատ, ինչի՞ տես չեք մտածում, ինչու անընդհատ Աստծո պոչից պետք է կպնես, թե առավոտը ժամը 10-ին պատարակ է, մի հատ երևա, ասմա մի քիչ կարամ չերևան, Աֆրիկա պետք է ընդամ, թե չեղա պետք է ասմա, ուրեմն դու մեր չես հարգում, իրգունը ժամերգություն, այս բոլորը ինչի համար ես անում, որ Աստծո ուշադրությունը գրավես, չէ, կամ բացատր ինչի ես անում, նախ քրիստոնեությունը չի ասում գնա մեղք գործե, ասմա որ մեղք է գործում ապաշխարի ու մեղքերի թողությունը դրդում է, բանից պարզվում է, որովհետև ասում է, մեղք եթե կգործես, ես քեզ արիմ ջիգարով մուծվի եւ ես թողություն կտամ, ինքը չի ասում գնա մեղք գործի, բայց ասում է, եթե մեղք գործես, ուրեմն իմացի, որ ազատ ես, այդ չի նշանակում, որ հրահրում է մեղք գործելու, այսինքն դրա համար ասում է, մարմինը կտրվի հողին, հողին Աստուն, մարմինը կտրվի հողին, որտեղ հողի բաժինն է, մեղքի բաժինն է, լսի, հիմա դու մարմնի տերը հողին մահնա, պատեզդային քրիստոնեություն մի քարոզիստ է, մարմինը կտրվի հողին, հոգին երկնքին, խոսքը վերաբերվում է քու կյանքով, որ ապրում ես, քրիստոնեությունը ի՞նչ է քեզ ասում, ո՞նց ապրես, մեղքերով թե առանց մեղքերի, խնդիրը սա է, հոգին մարմնին հանգիստո, հլ երկուսն էլ մարոժնի են ուտում, առանց մեղքերի, որտե է ասում առանց մեղքերի, ինչով ասպարնում, մեղքի թողնում,
Որս խոսքը պահեք։ Չեմ պահում, չեմ պահում, լավ եմ անում, ինչ ես անելու։ Ինչ իր դասարանի մեջ իմ ես ասածները գրում։ Ինքը իր իմ ասածները, քու ասածները, որ չեմ պահելու։ Այսօր հետ եմ խմեմ ու ընգնեմ ընդե պարկեմ, ես ջարդեմ շրեմ։ Ասում է, արա, հետո արի թողություն խնդրի, կտրվի։ Չի ասում արա։ Բա, իա, ասում արա, արա ինքը չի ասում, ես եմ ասկանում։ Չի ասում։ Ինքը չի ասում։ Ես ասում, մեղ ձեր թողություն կանեմ, եթե խնդրես, նշանակում է ինչ ուզում ես կարաս անես, մեկած ներելու եմ քեզ։ Եթե մայրը իր զավակին ասում, Վալիջան, Վալիջան ասում, դու ինչ ուզես անես, ես քու արածները բանի տեղ չեմ դնի։ Դու իմ զավակն ես։ Այս զավակը ո՞նց է մտածում։ Նա ազատություն է ստանում, չէ՞, դրանից։ Պատասխանատվություն չկա։ Մի հատ լավ մտածի, ինչ որ խոս, մի հատ լավ մտածի գիրքը գրողների խոսքերի վրա, միտքդ աշխատացրա։ Ոչ թե միտքդ խավարացրա, փորձի հարմարվել այդ գրածներին։ Ինքդ միտքդ աշխատացրա։ Պարոն Շեմիջան, ես մի ուրիշ բան հարցնեմ ի պատասխանին։ Մենք հայերս շատ սիրում ենք այդ խոսքը, ասենք որ օրինակ մեկը մի վատ բան անում, ասում ենք դե ոչինչ, ասենք մեզ ինչ որ մեկը որ վատություն անում յուրաքանչյուրից, մենք ասում ենք ոչինչ, ով ինչ անի բանսոնյային, հա, զայնը կտրվում է նորից, կտրվեց, հա, պատկերը դեռ չի երևում, ձայնը դեռ կտրվեց։ Դու մնացած պատկերները, որ տեսնում ես, դրանք մինիմայզ արա, իջացրա։ Առանձին առանձին բոլորը մինիմայզ արա եւ էկրանից հեռացրա, որպեսզի չծանրաբեռնվի քո համակարգը։ Այսինքն ցանկացած պատկերը նկարը չի բացվում։ Կադրի վրա, կադրի վրա մինիմայզ արա։ Բայց պատկերը ինչի՞ չի երևում։ Կուկա գիծը լավ է, չէ՞։ Ահա։ Երևաց արդեն։ Ճումե։ Կատարվում է։ Գիծը վատ ասում է Սվետլանը։ Լսում է էլի։ Մեկու մեջ։ Մեկու մեջ։ Հիմա ձայնը լավա լսվում։ Հա։ Լավ է։ Գնաց։ Եվատա։ Դատար։ Չէ, պրոստակ պանքեմ ջան, ինչ է համայն համամարդկային քրիստոնեությունը համատում հայկական հետ։ Ենքան էական տարբերություն կան հայկական քրիստոնեության ու մյուս քրիստոնեական կրոններին։ Ամենալավը հայկականն է իմիջայլոց։ Ամենա լավը հայկականը, որտեղ հենց հետանոսանությունից են այնքան բանը վերցրած, որ ոչ մեկ։ Հիմա լսեցի, ինչ։ Հա։ Լսում եք, ա, որ ասում ենք, ով ինչ անի, իրանք անի, որտեղից է այդ խոսքը գալիս, այսինքն ինչ ենք ուզում ասենք դրանով, մեծ ամասան մենք ուզում ենք սենց ենք հասկանում, որ մեկը մի վատություն արեց, Աստված է դրան փոխարենը պատիժ ալուշ է։ Ասենք, լավ, ասենք հավ։ Չէ, ասենք չի, եթե այդպես չի, դու ասա չէ, այդպես չի, հնացով է այդպես մտածում։ Այսինքն դու չես դատում, դու դատավոր ես տեսնում, որը որ պետք է դատի ամեն ինչը։ Որ ասում
Ով ինչ անի, իրան կա։ Մեկ ասում է, տես այս մարդը քեզ վատություն արեց, պատասխանում ենք, ոչինչ, ով ինչ անի, իրան կանի։ Ինչ ենք ուզում դա, ինչ սպասել։ Սվետլանա, նախ մի րոպե, ինչ մինչև ձայնդ լավանա, դու ուշադիր եղիր, պատկերիդ նայ։ Նախ առաջինը, ինչ է մեղքը և ինչ է աստվածահաճո գործը, այս երկուսը իրարից ոնց եք տարանջատում, ոնց եք հասկանում, չէ որ դա շատ հարաբերական հասկացողությունը։ Օրինակ ասեմ, օրինակ մարդ սպանել չի կարելի, ասում աստծո խոսքը, բայց կարելի է մի ամբողջ գյուղ շրջապատել և ոչնչացնել, ամբողջ գյուղը, ծեր ու մանուկ, եթե լա գյուղը ժանտախտով վարակված է և այդպես արել են, քրիստոնեական ժամանակաշրջանում, վարել են մարդկանցել հետը, ինչ է սա նշանակում, ուրեմն աստվածը հաճոյա, այս ժանտախտով վարակված գյուղը ոչնչացնելը, թե մեկ մարդուն սպանելը մեղկա։ Տեսակ, երբ որ ուզենակ կշրեք, ամիջապես ձեր գիտակցությունը պիտի աշխատացնեք, աստված այստեղ գործ չունի։ Տիրես ծանր լռություն։ Եթե բաբար աստվածը հաճո գործը որն է, որը մեղքն է, այդ երկուսը պետք է հասկանաք, որ դրանք հարաբերական արժեքներ են, հանկարծ մեկը կարող է դառնալ աստվածը հաճո, օրինակ մեղքը, իսկ աստվածը հաճոն կարող է դառնալ մեղք, հետևաբար ժամանակի մեջ դրանք իրանց տեղերն ու արժեքները փոխում են, ուղությունները, հետևաբար դուրս է գալի, որ հասարակության գոյության հիմնական օրենքներից բխող երևույթներ ու արժեքներ են դրանք։ Հասկանալի է։ Հիմա եթե հասկանալով հանդերձ դուք ինքներդ կարող եք աստվածը հաճո գործեր ստեղծել հասարակության համար, դուք ինքներդ վերցնեք ու գրեք, ճանաչելով հասարակությունը, նրա պահանջարկը, նրա գոյության պայմանները, նրան մեջ տեղ ունեցող երևույթները, եթե դուք նրան մոտենաք գիտականորեն, դուք կարող եք օրենքի վերածել և ասել, սա աստվածը հաճո է, այսինքն դուք անձ որպես գոյություն չունեք, ձեզ ոչ ոք չի հավատա, բայց ձեր գրածը, որպիսի հավատք ներշնչի հասարակության մեջ, միայն աստծո կնիքով կաշխատի, ձեզով չի աշխատի, և են մարդիկ, որոնք գրել են այդ գրքերը, հենց ընդենց էլ մտածել են, ուրիշ ձև չկա, ուրիշ ճանապարհ չկա, եթե դրանք չամրագրվեն մի հեղինակի անունով, կնիքով, ոգով, հեղինակությամբ չի աշխատի, ատենց էլ եղելա, մակրագրված բոլոր հասարակական օրենքները մտնում են կրոնի դավտարների մեջ, մուսուլմանական դավտարների մեջ մտած օրենքները ինչ սխալա, ինչու է հանկարծ հասարակությունը այդ կրոնի մեջ գրած օրենքները իր համար սրբություն համարում, որովհետև դրանք հասարակության գոյության անհրաժեշտ պայմաններ է թելադրում, սա է թելադրում, իսկ դրա հետևից գալիս է նոր հավատքի ուժը դրա նկատմամբ և մնացած հրաշքները, որը արդեն կապված է ուրիշ պրոցեսների, ուղեղի, մարմնի, երկնքի, ջրի, տիեզերքի, այս բոլորի հետ կապված մի բան համամասնություն է կազմում, որը մեկ-մեկ անհասկանալի է, որ քրիստոնյան հետ նստի մեկ ուրիշ տաճարի մեջ, լացի և հանկարծ են տաճարի աստծուն իր վրա ուշադրություն գրավի, որ ես քրիստոնյա եմ, բայց իմ քրիստոնյա աստվածը մի քիչ զբաղված է, ասենք Եվրոպայում,
ես ընդկաստանում եմ, հիվանդությունս էլ էսա ու հանկարծ ինքը բուժվի։ Եսի պտի մեկ կարողանաս եսի բացատրել, թե ինչ ակատարում։ Հատեց վրից անցնել հրի կոպալով չի լի, որ ասես թե ես սենց եմ ասում, մենք սենց ենք, մենք կնենց ենք, ուտես բան չկա։ Դրա համար անընդհատ պիտի կրթվել, սովորել, իմանալ, իմաստանալ։ Մի օրինակ հետաքրքիր բան ասեմ, նախ հələ հարցս, պարոն Կիրիմյան, հայկական, ենթադրենք, թե հայկական չէ, ցանկացած քրիստոնեական եկեղեցի, կաթոլիկ լինի, մեր առաքելականը, առավել ևս մեր հայկականը, որ շատ սենց պահպանողական է, կարելի ասել, ենթադրենք մի հատ պատահումա, հայ տղա, կամ հայ աղջիկ, սիրահարվելա մի հատ մուսուլման տղայի, կամ հայ տղան սիրահարվել մուսուլման աղջկա վրա, այս հայ տղան ասմա, ես տղա եմ, դու մուսուլման ես, ինքինն ես դառնալու, բայց ես ուզում եմ, որ գնանք իմ հայկական եկեղեցում պսակենք, մտնում են, բայց ես քո կրոնին դեմ չեն, մտան հայկական եկեղեցի, տերտերին ասում են, մեզի պսակի տեր հայր ես եկեղեցում, ասում, բայց կինս մուսուլմանա, տեր հայրը կպսակի, այդ պսակը կկտրի, ինչ հետ կարծում։ Ես չգիտեմ։ Երբեք չի կտրի, երբեք, որովհետև մեր եկեղեցին ասում է, պսակվելու համար, եթե պսակվում եք, նախ պետք է երկուսը կնքված ունենք, նախ հենց է, հենցը տեղից վերցնենք, կասի մուսուլման ինչ կապ ունի այս եկեղեցու, քրիստոնյական, երբեք, ես նման բան չեմ էլ հավատում, որտեղ ըստ կրոնի այդ դրվածքի իրանց այդ բաները ասում, չի թույլատրվում, պետք է երկուսը կնքված ունեն մերոնով, որ իրավունք ունենա եկեղեցու պսակվելու, իսկ հինդուական բրահմանը Սուրբ Կրակի շուրջը պսակում է ցանկացած կրոնի մարդ հինդուի հետ, ասմա ինձ չի հետաքրքրում քո կրոնը, դու էլ ես նույն աստուն պաշտում, աստված արարիչը, արարիչը կներեք, արարիչը մեկն ասմա, աստվածներն են տարբեր, դու քո աստուն ես պաշտում, բայց արարիչը մեկն ա, բոլորիս համար մեկ ա, դու ուզում ես մնա քո կրոնի, ու ես պսակը կտրում եմ, ընդեղ շատ ասեմ հետաքրքիր էլի մարդկային։ Նշեցիք, որ հայեկեղեցին պահպանողականը, երևի թե ազգապահպան գործունեությունը ծավալի դրա համար, ասենք։ Չէ, ազգապահպան չէ, միշտ սենց պահպանողական, որ… Այդ շրջապատված լինելով թշնամիների մեջ միշտ նպատակը եղել է միացնել։ Թեկուզ, հա, թեկուզ այդպես վերցնենք, հա, թեկուզ այդպես վերցնենք։ Ես պետք է դրանից ա։ Մի քանի արդարամ ձեզ դամ տիկին Սվետլանա։ Այո, իհարկե։ Ուրեմն ես նայեցի, ուրեմն Հնդկաստանի բնակության մոտապես 900 միլիոնը, դա 80%-ն է բնակության, նրանք հնդիկներ են։ Այդ այս կողմը ոքեր դավանում են հնդուիզմը, պաստայի ձեր ասելով, եթե ասենք ոչ թե մեկ լավ գոնե 10%, եթե 90%-ը պաստայի բարպաշտ մարդիկ են, այսինքն այդ սուտ չասող կարում են բնակշտուվող, ես ասեցի, չէ, ես ասեցի, ես չասեցի, որ 100%-ը հինդուների բարեպաշտա, ես նման բան չասեցի, ես հինդու եմ տեսել, որ նա միսա կերել, ու երբ որ հարցրել եմ, դու հինդու ես, ինչի համար ես միս ուտում, նա պատասխանում ինձ ասում է, ես պանդիտ չեմ, այսինքն ես առաջնորդ չեմ, բարձր կաստայի մարդ չեմ, ես ցածր կաստայի մարդ եմ, իբր ուտեմ էլ ոչինչ էլի, բան չկա, այսինքն նա չի պահպանում այդ հինդուական ոչ մի տրադիցիա։ Ոչ, չի խոսում, միկրոֆոնները անջատեք, հա, պահումուկ կամ մեջը։ Այդպիսի մարդիկ էլ կան, բայց մեծամասնությունը, մեծամասնությունը։ Ինչ քանակությունը, ինչ որ տոկոսային հարաբերություն կա։ Այո, այո, կարող եմ ասել, կարող եմ 98-ից 90%-ը հաստատ, որ պահպանում է դա։ Ես հենց այդ օրինակը բերեցի, ասացի ձեր ասած այն ժամանակ ասացիք 1%-ը հինդուների, հինդուների, ուզում եմ ասեմ 900 միլիոն են, 1 միլիարդ 200 միլիոնից 900 միլիոնը հինդուներ են, հաստո նրանց ես ասում եմ ասա մոտապես 800 ճիշտ է, հա, ասենք, հա, ասենք 100 միլիոնը թող չպաշտպանեն, ասենք ահա որ ծվեր են դրանք,
ձեր ասելով այն արմինոն է, կարելի ասել բարեպաշ։ Այո, բարեպաշ մարդիկ են։ Ուզում եք մի օրինակ բերեմ, մի շատ հասարակ օրինակ։ Մտնեք Հնդկաստան, խոսակ, այն ամենաախքատ, անգամ փողոցում ողորմություն հավաքող մարդու հետ, ու ասեք, ո՞նց է ձեր վիճակը, այս վիճակով ո՞նց եք ապրում։ Իրանք ասում են, փառք Աստծո, մենք կենթանի ենք, մենք կիսասոված ենք, բայց ոչինչ, ապրում ենք, ես էլ մեր կյանքն է, այս կյանքը տրվել է մեզ, որտեղ անցյալում մենք կատարել ենք մեղքեր, մենք ենք ընտրել մեր ճանապարհը ու փարք ենք տալիս ասում, որ ապրում ենք այսօր։ Լավ, այ այս տեսակ են այս մարդիկ, իրար կոկորդ չեն կրծում, տաս այն կտրվեց։ Ողորմ չի երբեք, որտեղ ինքը հասկանում է, ինքը վերցնում է իրա վրա, ասում է, կապկա, բայց ինչ եղավ, լսում են ձեզ, կապը կտրվեց, վերջի երեկի դրոպեի երկու դրոպեի չապ չլսեցինք ինչ ասեցիք, հա, ասեմ, Պաստորեն, այս ամենաախքատ մարդիկ մեղքը վերցնում են, ոչ թե մեղքը, ընդունում են, որ իրանց մեղքով է, որ իրանց կարման փչացել է, անցյալ կյանքում, անցյալ կյանքում, կատարել են այնքան սխալներ, որ իրանք կեցևով են ապրում, և դրանից փառք, ասում է, ոչ մեկը չի մեղավոր, մենք ենք մեր ճանապարհն ընտրել, մենք երևի սխալ բան ենք արել, որ այսօր սենց է, բայց փառք ասում, ապրում ենք, նորմալ ենք, եղել է, որ Իսկ Եգիպտոսում հանդիպել եմ և քրիստոնյաների, ղպտիների, շատ են ղպտիների, գիտեք, և ղպտիների եմ հանդիպել, և մուսուլմաններ են նրանք մեծ ամասությունը Եգիպտոսում, այնտեղ եթե մարդուն բարև ես տալի, ասվա փոխտուր, փոխտուր, ամենա աղքատից ամենա հարուստը, տաքսու շոֆերին հարցնում, ասում ես, ստեղից մինչև էսիշ տեղը քանիսով կտանես, ասում ես քանով, ասում ես համաձայն եմ, նստում ես, քշեց մի քանի մետր, ասում ա փողս տուր, փողը տալիս ես, ցանկացած մարդու ով մտելա Եգիպտոս, ոչ թե գրում է, անհատ տուրիստ որպես, հարցրի ու կտեսեմ, այս տեղը հասած զզվանքով հազիվ դուրս ա եք այդ երկրից, այդ երկրի օրդի պահվածքից, 10 մետր քշում, ասում ա փողս տուր, փողը տալիս ես, մի քիչ քշում, ասում ա տուր, էլի փող տուր, ասում ես ոնց, այսքան էինք պայմանավորվել, տվեցի, կանգնացնում, ասում ա չեմ քշում, ուրեմն պիտի էլի տաս, այն պալիցայից փողոցի վերցած, վերջացած ռեստորանի տիրոջով քեզ խաթում են, քեզի պլոկում են, սա եգիպտացիներն են, ուսա չի գալի, գալիս այո, այդ ազգային իրանց բանից, սովորությունից, երևի մարդկային տեսակից, բայց այդ ոնց եղա, որ ամբողջ Եգիպտոսը ծերից ծեր, այդ տեսակ այլանդակ մարդիկ եղան, հա, կրոնը շատ մեծ ազգությունի, մարդու հոգեք եղացի, մարդու բաժանը, ամեն ինչի վրա, ամեն մարդիկ հինդուները վախենում են, որ հաջորդ կյանքում գոնե այս կյանքով չապրեն, լավ կյանքով ապրեն, կարման լավացնեն, հյուրանոցի աշխատանքի է ընդունել աղքատ մարդու, որը չի կարում աշխատի, չի կարում աշխատի, բարի բունի մաստով, այդքան ասել են, պիտի ես ձևանես, են ձևանես, չի աշխատում ես մարդը, այն աշխատողները բողոքում են տիրոջը, ասում են, ես մարդը պատմում է, ինձ ասում գալի բողոքում են, ասում են, չի աշխատում ես մարդը, բայց ես նրան գործից չեմ ազատում, ասում են, ինչի, ասում իմ կարման կփչանա, ես թեկուզ վատ աշխատում, բայց ես որ նրան փող եմ տալի ամեն ամիս, ինքը այդ իմ փողով իր ընտանիքը պահում է, ես չեմ ուզում իմ կարման փչացնեմ,
ոչ ինչ թող հատ աշխատի ասմա։ Սա է նրանց գիտակցությունը։ Ես շշմելու բան, ես աշխարհում այդպես բան չեմ տեսել։ Ես շատ տեղեր եմ մանեկի, բայց նման բան, նման գիտակցություն ես տեսած չկամ։ Ասենք կա կախվածություն կարմայից, հա, սենց ասել։ Կախվածություն կա կրոնից, այո, կրոնը դա ցիրակում է իրանց, ամեն քայլափոխի եւ ամեն Եթե իսկ իրաց կրոնը որ վերցում ես, դա կրոն չէ, դա փիլիսոփ։ Կարծում ես իրանց օրենքներն է։ Վեդաները, վեդաներում գրում է, մենք եկել են կարածանի ափերից նման տողեր կա բան։ Իրանք, այսինքն այս հին մեր արածանի ափին ապրող հայերն են արիացի, որ գնացել են։ Եվ գնա հլը տես, մենք ասում ենք արիացի չէ, ուզում ես արիացի տեսնես, արիացին ոնց է, գնա այնտեղ ու տես արիացի։ Իրա ամբողջ այդ ով իր բարոյական եղանով մենք Սասունցի Դավիթ ենք կարդում, հիանում ենք ու գիտենք, որ մենք հայերս ճիշտ խոսանք, այդ արժեքների կրողներն ենք, մենք մեծահոգի ենք, մեր տղամարդիկ ինչքան էլ վատ լինեն, ինչ լինեն, պատվախնդիր են, մեծահոգություն ունեն իրանց մեջ, ոնց որ Սասունցի Դավիթներ, թե կնոջը կզիջեն, ինչ որ անօրինակ եվրոպացի մարդը կյանքում կնոջ չի զիջի, նստածա, հղիկինը կանգնածա, նա չի հենի ավտոբուսում, կանգնի, որ հղիկինը նստի, երբեք։ Պառավը կանգնածա, երիտասարդ տղամարդը կամ տղան նստածա, նա երբեք չի տեղից կանգնի, նրան տեղ տա։ Սա տղամարդու մեծահոգություն է, ինչ որտեղ այն ասպետական քայլ, սենց ասենք, փոքր տեսակի, բայց այդ փոքր ամեծը չէ գալի, իսկ մեր տղամարդը նման բան չի անի։ Մեր տղամարդը եթե տեսնում է կնոջ մոտը հայհոյում են, ասում է կներեք, ասում է մյա թելը վերջացրեք, կին անցնում կողքներովս, ճիշտ է թե չէ։ Սրանք այդպես բաներ չունեն, սա արիական հատկանիշներ է, որը ցայտուն կերպով պահպանվել է հնդիկների մոտ, այդ հինդու բարձր կաստային մարդկանց մոտ, որ ասում է կանգնում ասում է բան Հնդկաստանը ասում է ձեր երկրների ափսոս կտրվեց, ափսոս կտրվեց, լավ պատմում ես Սվետան։ Հա, ինձ հետաքրքիր քաջիկը մեջ նա։ Քաջիկը հա, այս այրա նկարն է, այս ծիածանը եւ եկեղեցին։ Հա։ Հա, ամբերությամբ զինվենք, հեսա կմիանա նորից։ Մտքեր կան, որ մարդ Սվետա, մենք ես չենք լսել երկու րոպե, գիտես։ Հա, ասում եմ, օրինակ ասենք մենք հնդկական ֆիլմերը նայում, մենք ասում ենք, «Ա, այսը պրիմիտիվ հնդկական ֆիլմերը սաղ իրար նման», որովհետև մենք միտքն ենք նայում, որ տղան աղջկան սիրի, այդ ծնողները չտվի, ինչ գիտես, ինչ խառնը խշտի բաներ, վերջում հարթվավ իրար հետ ամուսնացան։ Արդեն սկիզբ նայելով գիտենք վերջը ինչ հա։ Ես այդ ձևով չեմ նայում ֆիլմը, ես նայում եմ ֆիլմում ասած բառը, միտքը։ Ինչ հա դա, նայում եմ ֆիլմում ցույց տված իրանց ճարտարապետությունը, ֆիլմ աղել, որ նայել եմ, լացել եմ, մերոնք ասել են նայմ արդ, հո գիշ չես, ընդեղ ինչ ասում, որ լացում ես, ասում հլը նայի սրանց ճարտարապետություն, այդ վե, որ կանգնած են, ասենք ինչ-որ շինության մոտ խում են, ես սկի չեմ է լսում այդ իրանց այդ կինոյի, ոչ թե մանը չեմ է նայում ինչ պրիմիտիվություն ա կամ ինչ ա, ինչ չի, մի ֆիլմ կա այնտեղ շատ գեղեցիկ բան կա, որ մի երիտասարդ մարդ, ասա հարուստին սայու, որ խոսք է սիրած կամ քանի աղջիկ պիտանուսան է, ես կամ այդ հանցագործին դիակը, որ տանում է ճանապարին, միլիցիան բռնում է Հնդկաստանի, ասում է հլը կանգնի, ասում է
դու սպանեցիր ասմա այն հանցագործին, որին կախաղան էր դատապարտված ասմա, դու օրենքից առաջ ընկար, ձերբակալված ես, այդ մարդը խնդրում ասմա, ինձ տուր ասմա, մի շաբաթ ժամանակ, ես ես դիակը հասցնեմ իմ սիրած աղջկան, ես քեզ ասմա, մարդու, իրանք էլ, ես ասել եմ պարոն Քերեմիջյանին, մարդ բառը օգտագործում է ամենաբարձր բանով, արիացի տղամարդուն են մարդ ասում, մյուսներին մարդ չեն ասում, ասմա մարդու խոսք եմ տալիս ասմա, ես դիակը տանեմ հասցնեմ սիրածս աղջկան, իր հոր տշտամի դիակնա, հայերեն մարդ են ասում, մարդ, հա, հենց այդպես են ասում եմ, մարդա, դեյով էլ ասում են, մարդ, ասմա ես մարդ եմ, մե մարդ հու, ասմա ես մարդ եմ, մե մարդ հու, ասմա, դիակը տանեմ հասցնեմ սիրածս աղջկան, ամուսնանամ իրա հետ, հինգ օր հետո ես գալիս եմ հանձնվեմ քեզ, ես ասմա նայմ ասեր աչկերին, ասմա գնա, ազատ ես Միրպետը, գալիս ա, Միրպետի գործը գնում են դատարան, ասմեն, բանա, ասմ Միրպետն ասմա ինքը խոսք ա տվե, էսօր արևը մայր չմտած ասմա, ինքը գալույա հասնի, ամենա ուշը, վերջի օրը էսօրա, դատարան որն էլ ծիծաղում են, ասմ են, հո դու հիմար չես, ծնդած չես ասմա, այդ մարդը խապեք ես գնացել ա, այդ Միրպետն ասմա ոչ, ինքը ասմա, այ իրանք բան է, ինսան են ասում մարդկանց, ադմի են ասում, տղամարդում, զորական տղամարդում, ասմա ինքը ինսան չէր, ինքը մարդ էր ասմա, ինքը կգա անպայման, ու բոլորը շուր են գալի, նայում են դեպի արև, արև արդեն իջնում ա, վերջի շողքերն ա մտնում, որ մայր մտնի տենում են ձիով սա մտավ արդեն, մտնում գալի կանգնում ա դատավորների առաջ, ձեր էր պարզում ասմա հանձնված եմ ես, ես Միրպետ ուրախանում ա դատավորներին ասմա տեսակ, ես ասեցի չէ, որ ես բաչախանը մարդա, ինքը կգա, այ ես սա, տես օրնակ ես կինոյից ես փոքր հատվածը, բայց հետի ես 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 պանը պատում էլ եմ ձեզ պանգիջան ինչքան գիտեմ, որ ասեմ մի տալական ռեստորան սկնում երկևից, իշտ էտ իտալական ռեստորանը, ես խանութի տեր տղային ծանոթ էինք, վիրամոտի ծարևտուր բան էինք անում, ես տղան ինձ ասեց, բարձանում եք վերև ինչ հեք ուտում, ասի տարբեր բաներ ես են հետաքրքր, ասեց, էսօր մի բան կարնեք ես ուտեմ, ասի հա ինչ ես ուզում, ասեց մի հատ պիցա առեք, ասի խնդրեմ, կարնեմ, կկանչեմ, կգաս, գնացեն նստել ենք ռեստորանը, հաց ուտում ենք, վերջում ասեմ պիցան զակաց կտամ, կկանչեմ, ես տղան կգա ուտի իրա պիցան, լսում եք պարոն Քերեմիջյան, շատ ուշադրությամբ, ահա, ասեմ կգա իրա պիցան ուտի, հացը կերանք համարյա վերջացնում ենք, տեսնեմ փեսես եկավ, եկավ նստավ, հա ասմա մամա ես գիտեի որ ուստեղ կլնեիք, նստավ դիմացներս, հետո արդեն ձերքով արեցի, որ ես մատուցողը պիցան բերի, պիցան բերես դրեց ես պեսաս ծիծաղաց, ասեց մամա հլ ես էլ պիտի ուտեիք, ասեցի կասեմ տվել են բանի ցացի խանութի տղայի համար, ասեց ում, այդ տղանը պրինց հա, հենց են, ինչ անունը, ինքնա շատ պրինց, պրինց, տենց են դրեց ծնողները, հա պրինց, ասում պրինցի համար եմ զակ, հա, տենց, պրինց հա անունը, ասում պրինցի համար եմ զակ աստվել էտ բանը, պիցան, պեսա շատ ջղայնացավ, ասեց մամա, ինչի համար ես նման բան արել, ասի ինչի, ասեց ինքը քեզ շահագործել է, հասկան մեզ դու, ինքը ունի խանութ, ինքը ունի են կողմը հոթել, ասմա ինքը փող ունեցող մարդ ա, ինքը այսօրվա իրա ուտելիքը կեսօրվա, ուզեցել ա ձրի քեզանից ստանա, դուրս մի հատ կին նստած աղքատ կին, այդ ռեստորանս ես բացօթյա էր կեսը, մենք նստել ենք այդ տերասում, որ նայում էր տերասից ներքև, են դիմացի մայթը մի հատ աղքատ կին նստած միրք էր ծախում, գուավա են ասում, շատ համով միրք ա, իրանց միրքն ա, պեսաս ասմա, պես մամա ասմա, այս պիցան, որ դու առնեիր, տանեիր, տայիր, էն աղքատ կնոջը ասմա, ես ասմա կասեի շատ ապրես մամա, բայց ոչ թե պրինցին տաս,
Պրինցը փող ունի, ասում է։ Ինչի համար էս պրինցին տալի, պիցանի կտրած էին վերում։ Ես էլ ասի, դե լավ, լավ, ասի, ինչ ղանացի, տես ասի, որ ուտենցա ես կուտեմ, սենց վերցեցի, մի անգամից կտրեցի, վայ, ինձ մի ձենտրեց, մամա ինչի տենց բան արի, հիմա ասի շշկրվել եմ, ասում, լավ, բա ինչ անեմ, մանուճ ասեմ, համ չես ուզում, որ տանեմ տամ նրան, համ չես ուզում, ասեմ, ուտեմ, ինչի համար, մամա ասում, դու արդեն խոսք էիր տվել պրինցին, դու հենց այն գլխից պետք է խոսք չտայիր նրան, արդեն դու խոսք էր տվել, ոնց կեր արեց պիցան, ասում, կանչե մատուցողին, ասում, մի հատ նորից մարգարետա պիցա բերեք, ասեմ, բա ինչի զակաս տվի, ասում, դու խոսք ես տվել, մամա, խոստումը պիտի կատարես, եսի Հնդկաստանն, ասում, ես քո Եվրոպան չի ինձի, ասում, ստե եթե խոսք ես տալի, խոսքդ պիտի պահես, այսը, ընդեղ, ու էտեսակ լիքը-լիքը բաներ, լավ, ասենք են եթե կոպիտ ասենք, կարող եք ասել, դուք հինդուիզմը գերադրում եք քրիստոնեությունից, հա, կամ գերակայում եք, ոնց կարելի ենք գոյում։ Ես հայկ ջան, հիմա դիցենք, որ նստել է պարամն, հա, ուրեմ ես անկյունի վրա չի երևում, փակել եմ դիմացը ճորով, չի երևում, ես անկյունի վրա մի հատ ուրիշ պահարան ունեմ, ըտեղ վերևից ներքև աշխարի բոլոր կրոնական գրքերն են եւ Աստված են, եւ Հիսուսը կա խաչի վրա, եւ Կրիշնան կա, եւ Շիվան կա, Բուդդան կա, Գանեշը կա, բոլորը կան, եւ Ղուրանը ունեմ հայերեն, եւ Աստվածաշունչն է դրված, եւ Բհագավադ Գիտան, եւ Կրիշնան, ամեն ինչ, եւ այդ բոլոր գրքերը տարիներով կարդացել եմ, հիմա էլ եմ կարդում, չեմ կարդացի ու վերջացրել, հիմա էլ կարդում եմ, կրկնում եմ, նայում եմ նորից, եւ այդ բոլորի մեջ ինձ շշմացրել է բուդդիզմն ու հինդուիզմը, դա մի հատ գիտություն է, գիտություն, դա կրոն չի է, դա տենց, իմիջայլոց ասեմ, այդ տասը պատվիրանները, որ կա, Բհագավադ Գիտայում կա, այդ նույնությամբ գրած, շատ ավելի գեղեցիկ ձևով բացատրած, ամեն ինչը, ես որ կարդում եմ, հինդուիզմը ասենք հին կրոնա շատ ավելի քան քրիստոնությունը, կարդում եմ, այնտեղ տեսնում եմ այդ նույն բաները, ինչ որ ստեղ, լրիվ ուրիշ ձևի պատճառաբան բաց, ավելի բացատրած, կամ օրինակ ասենք, հիմա ասում են Եվան կերավ խնձորը, երեք այդ Ստրասբուրգից այդ տղան էլ էր, ասում անունը մոռացա ինչ էր, Եվան կերավ խապեց իր մարդուն էլ կերցրեց, վերջը, որտեվ օձը մտել էր գլուխը, մի խոսքով համոզել էր, ինքը իր մարդուն կեսցրեց, մեղավորացրեց, դրա համար դրախտից վտարվան, չէ, ես այս հարցը տվել եմ իմիջայլոց առաքելական եկեղեցու քարոզիչի 87 թվականին, ու ինքը ինձ պատասխանել է, որ դուք Սատանայի գործ եք կատարում, չի պատասխանել, որտեղ չէր կարա պատասխանել, ես համոզված եմ, ինչ եմ հարց տվել, ասեցի, Աստված ինչի համար էր արգելում ուտել իմաստության ծառի պտուղը, ինչի, որ մարդիկ ստեղծել էր Ադամ եւ ասում, իրանց տվել էր դրախտում ամեն ինչ, ասի, հա, բայց մարդը հո խոտակեր չէ, կենթանին, որ կենթանի է, սերունդ է տալի, չէ, մարդը հո խոտակերից է վատեր, ասում, ձևի համար էր Աստված ստեղծել դրե դրախտում, որպես տկլոր մկլոր մարդու կնիկ իրանց համար ուտեն, ուտեն ու ապրեն, էլի ենքան որ, վերջը, իմաստը որն էր, չէ, որ ամեն ինչ իմաստ ունի կյանքում, ես երկում առհասարակ, միսն որն էր էտ երկում արդու զարդ էին, Աստված ստեղծեց դրեզ դրախտում, ուտենուց ենց տկլոր մկլոր ֆրֆրան, էլի Աստվածն է նայի ուրախան ասիշ սիմեր են դրախտում, ինչի չէր ուզում, չէ որ ընդեղ հենց Աստվածը շնչում ասում է, որ եթե այդ պտուղն ուտեք արգելված պտուղը, չէ կենաց ծառի պտուղը, Աստված, չի ասում Աստու նման, տես սա վրիպում է, թե ինչ ասում է, Աստվածների նման կդառնաք, իբր իմաստուն կդառնաք այդքան, սա Աստվածաշնչի մեջ է, Աստվածների նման կդառնաք, այսինքն գիտակցության կգաք, ինչի Աստված չէր ուզում, որ այդ մարդը գիտակցության գա, դեպիլ, դեպիլ ապրի, հա, հավերժակ ասեց դեպիլ ավարի, տկլոր մկլոր ապրի, որ նա դրա իմաստը, հլմի աթոմ մեկը բացատրինց, ես էլ ասեմ, ես իշխելացի Աստված էր, տենց Ադամ և այրը ստեղծե,
Որ դա երևի իմ կարծիքով շատ հասարակ պատասխան կա։ Հա։ Եթե մարդ ուղղի ընդամենը, ասենք 3-ից 6 կամ 7% է մաքսիմ աշխատում, պատկերացրեք, եթե այդ մարդու հիմա եթե 6-7% է աշխատում, այսքան բանա կատարում աշխատում, պատկերացրեք, եթե մարդու ուղղի աշխատել 20-30 կամ 100%-ով։ Չէ, հայ ջան, դու առաջ անցար, դու պետք է հետ գնաս, ոչ թե առաջ անցնես։ Այ, եթե հիմա 5-6%-ն աշխատում, ադամի Եվայի դեպքում փաստորեն ոչ մի տոկոսը չի աշխատի, սենց է դուզալի։ Եթե համամոթը են հասիվանա, համոթը հենց ըստ աստվածաշնչի էլ։ Համոթ չեն հասկացել ինչ բան է սերական։ Ոչինչ չեն հասկացել բանավեն տան։ Ոչ մի բան չեն հասկացել։ Անտեր կերե խմե այդ դրախտը, տկնոր մկնոր ման են եկի։ Առանց նպատակի։ Այսինքն քնձորից հետո։ Կենթանականիք չի, պարոն Քիրեմիջանախը։ Քնձորից հետո ադամի մոտ պակասելա, ոչ թե ավելացել, այդ դրախտը քիքը որ եկավ էր մեղքից հետո։ Եթե պակասելա մարդու մոտ, այսինքն մարդը ունեցել է ավելի շատ գերբնական ուժեր, որը որ մեղքի պատճառով զրկվել է դրանից, այսինքն ինքը պակասելա, այդ ձերածած գիտությունը դրան տարածում ավելի գիտություն ունեցել, ավելի ուժեր գիտություն ունեցել, ավելի ուժեր կարողությունների տեր է եղել ադամը, քան այդ խնդրին այսինքն ինչ կարան համեր այդ կարողություններով եւ ուժերով դրախտու դրախտու ամեն ինչ ինչը որ ունեցելա տվելա աստծո ոչ մի բան չի խնայել ինչը որ ունեցելա տվելա որ ոչ մի բանի պատճառ չունենա մի դեպք այդ մարդը առիչական ոչ այնքը ոչ մի գործողություն չի արել դրախտու նույնիսկ գործողություն չի արել նրա բոլոր կարողությունները պետք է մշակեր ու ապրեր ու երջանիկ լինել մի դեպք դրախտում ինչը մշակեր Ինչոր ունի իր ոտի տակ։ Մշակված անդե իրան ասել են խոտ կտրի ջրի, հետո պարտեզին դիրություն պետք է աներ։ Այսինքն ի՞նչ աներ պարտեզին։ Վայելեր։ Յա, ասում վայելեր։ Ինչ բանա դրախտում վայելելը կամ չվայելելը։ Էդ ի՞նչ խոսքա։ Այսինքն ունեցածին տիրել, ունեցածին տիրել, վայելել էդ ունեցածը գնահատել, ապրել դրան։ Դու մի երկու խոսք ասա, հայք, ինչ որ մենք իրար չենք հասկանում այս վայելքների մեջ։ Ինչ ասում ինքը։ Ասում վայելել։ Ինչ բանա վայելելը։ Քաջ ջան, երևի ինչ որ բաներ տանձերը պտուները։ Հələ ինչ ժամանակ մարդկությունը այսքան հինը երջանկության մեխանիկան չի ձևակերպված, թե դա ինչ բանա։ Մինչև այսօր մարդը չի կարում հասկանա, ինչ բանա երջանիկ մարդ։ Որտեղ անգամ կարգավիճակում ա։ Եթե դու դրախտում գտնվես, դու քեզ երջանիկ կզգաս։ Հա, այդ ձևը նստած է, հե՞, մարդկանց գիտակցության մեջ, պարոն Քիրեմիջան։ Վայելի պատկերացում են ասենք, ուտեղ խմեն նստեն։ Հիմա երջանիկ են, դրախտի մեջ են, էլի։ Էլ ո՞նց ալում դրախտը։ Չէ, դժվար։ Սատանաները դրան դեմը կանգնած ծառայում են, թշնամի չկա։ Այրուցները վանդակների մեջ ապահով։ Էշերը գյազար չեն ծախում, զբոսնում են եղջերուների նման։ Էսա դրախտը։ Հիմա միասին պետք է ասենք Աստված, ինչու մեզ լքեցիր։ Ոչ թե մենք լքեցինք, ինքը լքեց մեզ։ Դե ինչու՞ին ինքը կարա պատասխան։ Հիմա Սվետլանան ասում է, բան մի խնձորի համար այդպես բան կան, էլ ինքն է այդ թեորիան առաջ քաշում։ Իմաստության խնձորը։ Որ ես այդ թեորիան առաջ չեմ քաշում։ Ես ընդհակառակը, մեր հին հեթանոսական բանը ինչքան սիրուն է, Աստված ինքն ասում, քթի ու կերի մասնության ծառի պտուղը, որ ասում է, գիտակցության գազ, քո տեսակը տաս աշխարհում, ինչքան կանաս, որ սերը հավերժան է։ Քո հեթանոսական Աստվածը հասկանում է, որ իրա եւ մարդու միջեւ մի խնձորի տարբերություն չի, որ մի խնձորով ավասարվի իրան։ Ծիրանի, ծիրանի։ Ծիրանի թոլի։ Հասկանում ես, եւ այդ չի կարա
աստծուց իհար հանած մարդ հավասար լինի խնձորի, մարդուն գումարած խնձոր հավասար լինի, այդպես բան չի կարար աստծուն չինի, դրա համար այս խնձորը որ ուտես հանկարծ ինձ կհավասարվես, դա ինչ որ անմբռնելի է, իհարկե բացադրություն դուր, իհարկե ես ասում մարդը որն է, կամ որ բացասում են այս ամեն ինչ, ի՞նչ թե պտաբույսեր, բաներ, ճիշտ այդ ամը, բայց էլ չի նշանակում, որ դա կյանքի նպատակներ, այդ ուտելն ու մանգալը դրախտում, մարդուս դրծել էր ինչ-որ բանի համար։ Այդ ամբողջ պատմության ընթացքում, մարդկային պատմության ընթացքում, Հայաստանը հարչակված է որպես դրախտ, այդպես է եղել։ Հայաստան չասեմ, որ Հայաստան չասեմ, այդ բնակավայրը մի 15,000 տարի առաջ, պարիսներ չունեցող քաղաքներ, բաց շուկայական հարաբերություններ, գյուտեր, գիտություն և ամեն ինչ բարձր վիճակ, դա եղել է աստվածների երկիր, այդպես են համարել, հանկարծ մինչ որ մարդիկ են հայտնվել և Հայաստանի անունը դրել են դրախտ, որովհետև դրախտ անունը ոչ թե երկնքում է, այլ եղել է մնացածների համար մի տեղ, որտեղ մարդիկ այնպես են իրար հետ հարաբերվում, ինչպես հիմա դու պատմեցիր հնդիկների մասին, դու ինքդ պատմեցիր, դու դրախտային պատկերներ նկարագրեցիր քեզնից անկախ, եւ եգիպտացիների համար, մեր համար, եվրոպացիների համար, երբ որ դու ներկայանաս, իրանք անմիջապես կհասկանան, որ իրանք կյանքի համեմատ այդ վայրը դրախտ է, որտեղ մարդը մարդուն հավատում է անսահման, վստահում է։ Դրա համար էլ Բելգիայից ու Հոլանդիայից, պարոն Քեմիջան, ահռելի քանակությամբ ընտանիքներ երեխաների հետ, մեծահարուստներ, որ ունեն ռեստորաններ ու կաֆեներ, վաճառում են ու գնում են դեպի Հնդկաստան հիմնական ապրելու, ու տենց էլ ասում են, ստեղ փողնա իշխողը, մենք գնում ենք մարդկանց մեջ ապրելու, մեծամասնությունը։